Նախորդ տարվա համեմատ այս տարի իշխանությունները նվազեցրել են գիտության ֆինանսավորումը։ Նրանք ընդունել են մի օրենք, որով փաստացի վերացվում է Գիտությունների ակադեմիան։ Այն կառույցը, որը ժամանակին մեր երկրին ու ժողովրդին փառք ու պատիվ էր բերում։ Գիտնականի, մտավորականի կերպարը հանրային հետաքրքրության տեսանկյունից երևի ամենացածր հորիզոնականում է գտնվում։ Նորմալ է այս ամենը, թե ոչ։ Ակադեմիան մեռնում է, ինչպես ասում են, թե դա էլ է միֆ։ Եվ ուստի ի՞նչ է պետք անել։ Թողնել, որ մեռնի, թե հնարավոր է բժշկել։ Ինչ վիճակում է գտնվում գիտնական ձևավորող համակարգը։ Ինչ պետք է անել։ Հարցերի պատասխանն ստացեք Հայաքվե հիմնասյուներ զրույցի հերթական թողարկմանը։